Ադրբեջանցիներն ասում են Հայաստանն իրենց պապենական հողն է։ Այ սրան արձագանք չի տալիս Հայաստանի կառավարությունը։ Էկրանին հենց այդ Նախիջևանում տեղի ունեցած այդ փառատոն կոչվածից են կադրերը։ Սա ընդամենը արցախցիների իրենց հայրենիք վերադարձը միավորում է ադրբեջանցիների Հայաստան գալու թեմային։ Արցախցիների վերադարձի թեման ՔՊ-ն չի զարգացնում, այլ ընդդիմադիրները, չնայած որ պետք է իշխանությունը աներ։ Արցախցիներն են այդ թեման զարգացնում, բազմաթիվ հանրային գործիչներ։ Խորհրդարանում Արցախի դրոշները իշխանությունը չի տեղադրել, տեղադրել են ընդդիմադիր պատգամավորները։ Ավելին, Հայաստանի իշխանությունը այս ամենին հակադարձում է Ադրբեջանից ավելի ուժգին։ Իսկ ահա ադրբեջանցիների վերադարձի այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի թեման քննարկում է Ադրբեջանի կառավարությունը, Իլհամ Ալիևը, նրա աշխատակազմն է ֆինանսավորում։ Հայաստանում արցախցիների քննարկմանը դահլիճ չեն տրամադրում, իսկ այնտեղ Ալիևն է կազմակերպում։ Արևմտյան Ադրբեջանի մասին փառատոներին ելույթ են ունենում Միլի Մեջլիսի փոխխոսնակը։ Այստեղ Արցախի վերաբերյալ քննարկումներին տեսել եք Ռուբինյանի մասնակցությունը։ Այնտեղ ելույթ է ունենում նախագահի գրասենյակի ներկայացուցիչը, դրանց կրթության նախարարը։ Դուք այստեղ արցախցիների վերադարձի կոնֆերանսներին տեսել եք Ժաննա Անդրեասյանի ներկայությունը, ու որ պաշտպանի այդ թեզը։ Եվ ուրեմն ձեզ վստահաբար կարող եք հիմարացնել, ժողովրդին ոչ։